Արցախի մեղրի միջանցքիշուրջ իրարանցումից հետո քննարկման ներկայիս թեման անկլավներն են հայաստանյան քաղաքական քաղաքագիտական շրջանակներում ու մեդիայում այս թեմաներով քննարկումներում նկատելի է երկու ներդրված կից՝ դատապարտվածություն և թաքունույս, որ դրանով գուցե ամեն ինչ ավարտվի, շարունակվում է։ Նիկոլաս Խալը սխալի հետևից է անում։ Նիկոլա անգրագետ է ու չի հասկանում ինչ անում Քարուզը, ինչը բխում է վերաբերված հանրության դեմ հոգեբանական պատերազմի ներդրված սխեմայից։ Նիկոլը ոչ սխալ է անում, ոչ էլ անգրագետ է։ Հնարավոր չէ անվերջ սխալներ գործել, սա նաև շանտաժի հետևանք չէ, սխալներն ու շանտաժը կենսունակության սահմանափակ ժամկետ ունեն։ Նիկոլն առաջնորդում է հայկական պետության կազմականման ծրագիրը, հետևողականորեն և լիովին գիտակցված, տարվում է երկու ուղությամբ, հայկական իրավունքների չեզոքացում, դիմադրության բացառում, Մոսկվային ու Բաքվին ցեղասպան գործողությունների պատասխանատվությունից ազատման փորձ, այդ գործողությունների հետևանքները վերացնելու պաշտոնների մերժումով, Փաշինյանի և Հայաստանի ԱԳՆ ցանկացած հայտարարության, Մագդատարանին և Միեդին Երևանի ցանկացած հայտ և դիմում ենթարկված են այս երկու ուղղությամբ ագենտուրային գործունեությանը։ Ամենավերջին օրինակները՝ Մակախնիստը և Գրանադան։ Կանք անգլավներին, Գրանադայում Փաշինյանը ստորագրել է հայկական պետականության լուծարման մասին հրաշագիրը։ Անգլավներն ու միջանցքները ընդամենը Հայաստանի սահմանադրական տարածքի լայն վերաձևման ծրագրերի տարրերն են։ Հարվածի ուղղությունը Երևանն է։ Փաշինյանը Մոսկվայի և Բաքվի հետ պայմանավորվել է մի քանի ուղղություններով ներխուժման մասին, քանի որ իրավական հարթությունում Փաշինյանի բոլոր ստորագրությունները ոչինչ են, իր հերթին իրավունքը հայկական կողմում է, ինչը գլխացավանք է Հայաստանի վերացման ծրագրերի շուրջ կոնսենսուսի մասնակիցների համար, բանակին հրամայվելու է չդիմադրել ու վայրդնել զենքերը։ Պլանները պարտադիր չէ, որ իրականանան։ Շորթը պետք է զինվի, բանակը չպետք է կատարի հանցավոր հրամանները։ Մեկ հաջողված գործողությունը կանխիչարված է փլուզելու Ադրբեջանը և կոնսենսուսի մասնակիցների ծրագրերը։ ՌԴ ԱԳՆ ախրարի տեղակալ Միխայել Գալուզենի արձազրույցը ՌԲԿ-ին Ռուսաստանի ճշտամական քաղաքականության, ՌԴ կողմից Արցախի ոչնչացման և բնիկ մեծամասնության արտաքսման, Հայաստանի պետականությունը կազմականդելու ծրագրերի ինքնախոստովանություն է։ Ռուսական նասիզմի մասսետ կրաս, համեմված իրենց ազդեցության անգետ Նիկոլի շնորհած ատմասկաներով և Կրեմլի կողատարներում մշակված թեզերով, Գալուզենի կեղտաբերան արձազրույցի մի դրվագի արժե անդրադառնալ, նա ասել է, թե պաշտոնական Մոսկվան կարծում է, որ Ռուսաստանի խաղապահ զորախմբի դերը Լեռնային Ղարաբաղում պահանջված է, և այն հետագայում ևս անհրաժեշտ կլինի, ինչով է նա հիմնավորում։ Ղարաբաղի շատ բնակիչներ իրենց համար ծանր որոշում են կայացրել, լքել այդ վայրերը։ ՌԴ-ի խաղապահ զորախմբը հսկայական դեր է խաղացել, նախ սեպտեմբերի 20-ին հրադադարի հասնելու և Ղարաբաղից բնակիչների զանգվածային դուրս գալու փուլում։ Ղարաբաղի հայերի և Ադրբեջանի իշխանությունների միջև շփումներ են իրականացվում նաև ռուսական խաղապահ զորակազմի հրամանատարության ներկայացուցիչների մասնակցությամբ։ Նկատենք, հարցազրույցը հրապարակվել է հոկտեմբերի 9-ին, երբ Արցախում ըստ տեղեկությունների մի քանի տասնյակ հայեր են մնացել։ Ղարաբաղի իշխանություններն էլ հեռացել են։ Բացի այդ, ՌԴՊ-ն ամենօրյա ամփոփագրում նշում է Արցախում ռուսական դիտակետերի ապամոնտաժման մասին։ Նախ մնում է հարցը, որ այնտեղ մնացած Լեռնային Ղարաբաղի բնակիչները իրենց հանգիստ կան, չի կարելի բացատրել, որ այսօր Ղարաբաղից դուրս եկածներից ոմանք ինչ որ փուլում որոշում կայացնեն վերադառնալ, և խաղապահների առկայությունը այդ մարդկանց համար կդառնա հանգստության լրացուցիչ գործոն։ Այնպես որ ես չի ասի, որ Ղարաբաղում գտնվող ռուսական խաղապահ զորակազմի գործունեությունը իրենց սպառել է։ Հարցը, թե ինչպեսին կարող է լինել այդ զորախմբի, հետագայում այնտեղ գտնվելու եղանակները քննարկվելու և որոշվելու Մոսկվայի և Բաքվի միջև համապատասխան խողովակներով։ Նկատենք, 2020-ի նոյեմբերի 9-ի հեռակողմ հայտարարությունը պաշտոնապես շեղարկված չէ, ըստ այդմ ռուսական կողմի գործողություններն Արցախում, հատկապես սեպտեմբերի 19-ից հետո նվազագույնը մեղսակցություն են ցեղասպանական գործողություններին։ Եթե իրերը իրենց անունով կոչենք, ցեղասպան գործողությունների նախաձեռնում և օպերատիվ վերահսկողում, Գալուզինը, ինչպես նաև Կրեմլի կոպնիկ ռեժիմի այլ բարձրաստիճան ներկայացուցիչները ճշմարտությունն են ասում, երբ խոսում են ռուսական խաղապահ զորակազմի դերի և առաքելության մասին, դա հենց այն է, ինչ տեղի ունեցավ սեպտեմբերի 19-ին և դրանից հետո։ Եթե ըստ Կրեմլի, ՌԴ-ի ԱԳՆ պաշտոնական հայտարարության, Ղարաբաղի խնդիրը փակված է, այնայլևս Ադրբեջանի տարածք է, և փոխվել են ռուսական զորակազմի տեղակայման պայմանները, նշանակում է, որ ռուսական զորակազմն Արցախում այլևս օկուպացիոն զորք է։ Այդ պարագային ինչու Բաքուն չի պահանջում իր տարածքից դուրս բերել ռուսական զորքը, Մոսկվան էլ պնդում է, թե դրա ներկայությունը պահանջված է։ Այս պնդումը բխում է հենց Ռուսաստանի քաղաքականությունից և ըստ այդմ Արցախում ռուսական օկուպացիոն զորքի իրական գործառույթներից։ Այս զորքի միակ գործառույթը Արցախը Բաքվին ենթարկելու, բնիկ մեծամասնության արտաքսելու օպերատիվ վիրաշխավորումն է։ Բացի այդ, այս զորքը Հայաստանի և Արցախի ղեկավարության մեջ ներդրված ռուսական ագենտուրայի վիրաշխավորն է։ Իր գործադրում սեպտեմբերի 21-ի Մակախնիստի, որում մերժվեց Արցախի բնիկ մեծամասնության, ազրեմյակների ազգային պետական ավանդույթը չընդհատելու իրավունքը, Ստամբուլյան դավադրության բարտոնված Արցախի դեմ ցեղասպան գործողություններից հետո ԱՄՆ-ն, Եվրամիությունը, Ռուսաստանը շարունակում են հաշիվներ մաքրել, թե ով է դավաճանել հայերին։ Միևնույն ժամանակ, դավադրության կողմերը իրենց ապշանքն են հայտնում, որ Արցախի ողջ բնակչությունը մի քանի օրվա ընթացքում հեռացել է իր հայրենի բնակավայրերից, ռազմական օկուպացիայի տակ թողնելով հազարի մեծ բնորանը, Բաքուն կոչ անում հայրին վերադառնալ, ամենուր հայրի
հեռանալու, մեկը մյուսից անընդհատ վարկածներ մոգունելով։ ՀՌԴՊ-ն ամենօրյա հաղորդագրությունում նշվում է, թե ԽԱՊ-ը զորակազմը շարունակում է կատարել իր առաքելությունը՝ արյունահեղությունը կանխելու համար։ Միաժամանակ ՀՌԴ-ի ագնախոսնակը հայտարարել է, թե իրենք տեղեկություններ ունեն, որ Ղարաբաղցիների մի մասը ցանկանում է վերադառնալ։ Երևանյան ռուսահպատակ մամուլը ՀՌԴ-ի դեսպանատանից նոր հրանգ է ստացել արցախցիների արտաքսման վարկածների վերաբերյալ։ Միջազգային այս իրարանցումը ցույց է տալիս, որ ինչ-որ բան այն չէ, և Բայդեն, Պուտին, Միշել Էրդողան բազմակողմ գործարքը այս ընթացքը չստացավ։ Շնորհիվ Արցախի այ բնակչության միակամ տարանումի, ըստ այս հանցագործ խմբակի կարկած մակարդակելության, հայերը կամովին, առանց որևէ պատճառի որոշել են նկել իրենց պապերի ազարամյա սրբազան հողը, թողնելով այնտեղ 2000-ը ողջ մշակութային ժառանգությունը, պետական համակարգը, նախնյաց շիրումները, տնտեսական կարողությունները, բնական պաշարները և անձնական ունեցվածքը։ Փաշինյանի կառավարությունը Գրանադայում աջակագիր ստորագրելով և ՄԱԿ դատարանին իր դիմով փորձում է ապահովել Պուտին, Միշել Էրդողան խմբակի ալիբին, ինչպես արեց ՄԱԿ-ախնիստից առաջ, նրա ռուսապատական հենակներից բացի, այս գծի մեջ են արևմտամետի դիմակով մարմնավաճառները, Արցախի հարցը այլևս փակել Լավրովյան կարգախոսով, հայերը հենց այնպես չպետք է հեռանային Արցախից։ Մոսկվայի հրաշխավորությամբ ծրագրված էին ջարդեր բազմազար զոհերով, ինչի վկայությունը Ստեփանակերտի մատույցներում վառելիքի պայեստի պայթեցումներ, ինչպես նաև Արցախի նախկին ու ներկա ղեկավարների հանձնումը Բաքվին, որից հետո Արցախում պետք է մնար ինտեգրված որոշակի քանակության բնակչություն, որպես Արցախի ցեղասպանության կազմակերպիչների ալիբի և միաժամանակ որպես պատանդ Հայաստանի պետականության կազմականման առաջկա գործընթացում։ Հայաստանի պետականության վերացման ծրագրերը չեն փոխվել, սակայն փոխվել են մի շարք իրողություններ։ Արցախցիների յուրատուկ վրեժը պետք է դառնա սկիզբը մեր կողմից նշանամիների ոչնչացում նախատեսող գործողությունների համար։ Ներկայացնում ենք լրագրի արձասրույցը քաղաքական մեկնաբան, մեդիա մենեջմենթի մասնագետ Պավել Դալակյանի հետ։ Պարոն Դալակյան, դեռ տարիներ առաջ կանխատեսել էիք, որ Ռուսաստանը հեռանալու է Հարավային Կովկասից։ Ձեր տեսակետը արմատավորվեց հայ քաղաքական դաշտի որոշակի հատվածում, ինչի վրա են հիմնվում ձեր կանխատեսումները, որոնք այժմ ականայի տիրողություն են։ Հիմնվում են շրջանային իրադրության վերլուծության, ռուսական իրողությունների ուսումնասիրության, նաև այն ոչ հրապարակային փաստաթղթերի վրա, որոնք շրջանառվում են ռուսական նեղ մասնագիտական շրջանակներում և հաղորդում նախագահ Պուտինին հեռացիր Կովկասից ուղարձը, կային և ճիշտ հակառակ հանձնարարականներ նույն մասնագիտական շրջանակներից, օրինակ Սիրիան, որի մնացորդային վիճակի ականատեսնենք, մնում էր համադրել այդ երկու մրցակից ուղղությունների բովանդակությունը, ռուսական երկրի տնտեսական, տեխնոլոգիական և ամենակարևորը, ժողովրդագրական վիճակի հետ ու եզրակացության հանգել։ Համոզված եմ, որ ՀՌԴ-ի նախագահը ընդունեց ճարատյալ որոշում՝ հեռանալ։ Սերժ Սարգսյանի վարչակարգը կարող էր ազդել Ռուսաստանի Կովկասյան քաղաքականության վրա, մասնավորապես կանխել Արցախյան երկրորդ պատերազմը, Սիրիայում Երևանի ռազմական մասնակցությամբ, բայց կլանի պատկերացումների ընդգծված գերաշխական ընդգրկումը դայարկի պիտի բացառեր։ Մեծ քաղաքականությունը ոսկին բռերով գրպանը լցնելը չէ։ Ձեր հրապարակումներում դուք նշում եք Կովկասի վերաբերյալ որոշում ընդունելու ժամանակը՝ 2014-15 թվականներ։ Այո, 2011-12 թվականներին մշակվող ռուսական դոկտրինը մյուս ուղարյուն ստացավ 2014-ին։ Փաստացի հրաժարումը Ուկրաինայից, օգո Դուգանս Դոնբասի և Ղրիմի դրա արտահայտություններ։ Մինչև 2012 թվականը ինքը Պուտինը, որևէ ռուսական իդեա, ազգային ցանկացած գաղափար, հրապարակավ անվանում էր ցնորք, իսկ 2014-ին արդեն ձևավորվեց ռուսական կայսրության փոխակերպման երկրորդ փուլի ռուսական աշխարհ հայեցակարգը, որը ենթադրում էր ետքաշում Կովկասից։ Վկայություններ կան, որ դոկտրինը բանաձևել էր 1984 թվականին, դեռևս Յուրի Անդրոպովի շրջանին, ռուսների ետքաշումը Կովկասից, ինչ դեր է հատկացնում Թուրքիային։ Առանցքային դեր, որպես հիմք է ծառայում 2008 թվականին Ռեջեփ Թայյիփ Էրդողանի առաջարկը Մոսկվային, կիսել Վրաստանը։ Առաջարկը մերժվեց Դմիտրի Մեդվեդևի կողմից, որպեսի 7 տարի անց ընդունվի արդեն ընդլայնված տեսքով։ Ինչու կիսել, վերցնենք Հարավային Կովկասը լրիվ։ 2015-ին մեծ եղեռնի ապրիլյան ոգեկոչումից հետո ձևավորվեց Պուտին-Էրդողան համաձայնությունը Լենին Քեմալի օրինակով։ Դեռևս 1833 թվականի Խունքար Ինքելեսի ռուս-թուրքական պայմանագրից սկսած ռուսական օժանդակությունը Օսմաններին իր տրամաբանական ավարտին պիտի հասներ այսօր Հայաստանում Նիկոլ Փաշյանի տեսքով։ Ինչու տրամաբանական, շատերը պատճառը բանում են, թե ռուսների փորացավը Հայաստանը չէ, այլ արևմուտքի զսպումը, ամենևին, նույնիսկ եվրոպական արևմուտքի դաշնակցային հարաբերություններում գտնվող անտանտի անդամ ռուսական կայսրությունը 1916 թվականին առարկեց Օսմանյան կայսրության մասնատման և Անատոլիա արևելքում մեծ անկախ Հայաստան նախատեսող Սայքս-Պիկոյի համաձայնությունը, կայացավ այսպես կոչված անտան ցազոնով երկխոսությունը, որի արդյունքում նաև թղթի վրա ոչնչացվեց ռուսների անմիջական մասնակցությամբ և առաջնորդության ֆիզիկապես բնաջնջված Հայաստանը։ Այդ ժամանակ Ռուսաստան արևմուտք ոչ մի ակասություն չկար, ռուսների թիրախը, ինչպես և հիմա բուն Հայաստանն է, սա Ռուսաստանի համար կենսական անհրաժեշտություն է, անկախ մեր վերաբերմունքից։ Մոսկվան մեզ ոխերիմ թշնամի է համարում և միանգամայն իրավացի է, այնտեղ մեր մասին ավելի ստույգ պատկերացում ունեն, քան մենք մեր մասին, հավատացեք, սա պրոբլեմ է։